Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի տիպը աճել է 196-ով, հավանդեպքերը եւս 6-ով, հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի տվյալները։ Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 4 նոր դեպք Արցախի առողջապահության նախարարության տվյալները։ Կորոնավիրուսի նոր բռնկումները աշխարհի մի շարք երկրներում վերջին 1 օրում աշխարհում արձանագրվել է կորոնավիրուսի 257,000 նոր դեպք։ Հակակոռուպցիոն սկանդալ, Իսպանիայի նախկին թագավոր Խուան Կարլոսը կլքի երկիրը։ Ամուր ծարի տարածքի պահնորդական ծառայությունը փորձում է բացել բնապահպանների կողմից փակած ճանապարհը, բնապահպանները ավտոերթով շտապել են ամուր ծար։ Լիդիանը սեփական տարածքից հեռացրել է ապօրինի գույքը, ընկերության հայտարարությունը և ոստիկանության արձագանքը։ Կտրված ծառեր մայրաքաղաքի Մաշտոցի պուրակում Երևանի քաղաքապետը պարզաբանումներ է ներկայացրել։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսով վարակման դեպքերի տիպը աճել է 196-ով, հասնելով 39,298-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 6 դեպք։ Բոլոր մահացածները ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր տիպը հասավ 768-ի, եւս 228 վարակակիր ըստ առողջապահության նախարարության, մահացել է այլ պատճառներով։ Իսկ հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 511-ով և հասել 30,372-ի։ Այս պահին Հայաստանում վարակակիր է 7,930 մարդ։ Արցախում էլ հաստատվել է կորոնավիրուսով վարակման 4 նոր դեպք, վարակակիրներից 2-ը Ստեփանակերտից են, մյուսները Ասկերանից և Նորագյուղից։ Վիրուսի ախտորոշման ունեցող քաղաքացիների շփման շրջանակը պարզվում է, օրվա ընթացքում աշխատանքներ են իրականացվելու վարակակիրների մերձավոր շրջանակներին մեկուսացնելու և թեստավորելու ուղղությամբ։ Կորոնավիրուսով հիվանդ 2 քաղաքացի ապաքինվել է, բժիշկների գնահատմամբ 7 հիվանդի վիճակը ծանր է, 9-ը միջին ծանրության։ Առ այսօր Արցախում վիրուսը ախտորոշվել է 247 մարդու մոտ, նրանցից 181-ը հաղթահարել է հիվանդությունը։ Այս պահին վարակակիրը 65 մարդ, ընդհանուր մեկուսացված է Արցախի 104 բնակիչ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների համաձայն վերջին 1 օրում աշխարհում արձանագրվել է կորոնավիրուսով վարակման 257,000 նոր դեպք, մահվան դեպքերի թիվն էլ գերազանցել է 5,800-ը։ Կորոնավիրուսի նոր բռնկումներ են սկսվել մի շարք երկրներում։ Ավստրալիայի Մելբուրն քաղաքում խստացվել են կարանտինային միջոցառումները, փակվել են խանութները, ֆաբրիկաները, իսկ արտադրական գործարանները կրճատել են արտադրության ծավալները։ Անգլիական Մանչեսթեր քաղաքում COVID-19-ի դեպքերի աճը որակվել է որպես արտակարգ իրավիճակ, տեղի իշխանությունները վերականգնել են կարանտինային սահմանափակումները, իսկ ֆրանսիական մի շարք քաղաքներում այսօրվանից բաց տարածքներում դիմակ կրել է դարձել է պարտադիր։ Իսպանիայի նախկին թագավոր Խուան Կարլոսը կլքի երկիրը, նա այդ որոշումը կայացրել է սկանդալի ֆոնին, որ կապված է նրա դեմ հարուցված հակակոռուպցիոն հետաքննության հետ։ Նրա որդին և երկրի ներկայիս միապետ Ֆիլիպ 6-րդը շնորհակալություն է հայտնել հորը այդ քայլի համար։ Հունիսին երկրի գերագույն դատարանը հետաքննություն էր սկսել 82-ամյա նախկին միապետի դեմ։ Նա կասկածվում է Սաուդյան Արաբիայի հետ բանակցություններում միջնորդության համար կաշառք ստանալու մեջ, ինչի արդյունքում Մեքքա Մեդինագծով արագընթաց երկաթուղու կառուցման պայմանագիրը ստացել է իսպանական ընկերությունների կոնսորցիումը։ Լրատվամիջոցներում հայտնվել է նաև տեղեկություն Խուան Կարլոսի բազմամիլիոնանոց արտաքին հաշիվների մասին։ Չինաստանի Հուբեյ նահանգի քիմիական նյութերի գործարանում խոշոր հրդեհ է բռնկվել, որին նախորդել էր պայթյունների շարք։ Տեղի ունեցածի հետևանքով զոհվել է 6 մարդ, եւս 4-ը վիրավոր են։ Միջադեպը տեղի է ունեցել երեկոյան դեպքի վայրում, որոնողապար կառավարական աշխատանքները շարունակվում են։ Դրանց մասնակցում է ավելի քան 100 մարդ եւ 14 հրշեջ մեքենա։ Միջադեպի պատճառները հայտնի չեն։ Հայոց պատմության չափորոշիչների հարցը շարունակում է օրակարգային մնալ, հիշեցնենք Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտը որոշել է ազգային անվտանգության ծառայության ուշադրությունը հրավիրել հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, հասարակագիտություն առարկաների դասավանդման նոր չափորոշիչների և օրինակելի ծրագրերի նախագծի վրա։ Ոլորտի մասնագետների մի մասը պնդում է, որ 4 դպրոցական առարկաների առարկայական չափորոշիչների մշակող փորձագիտական թիմի ղեկավար Լիլիթ Մկրտչյանը 2017-2019
թվականներին թուրք մասնագետների հետ մասնակցել է պատմության ուսուցումը Թուրքիայի եւ Հայաստանի դպրոցներում քննադատություն եւ այլ ընտրանքներ խորագրով աշխատության մշակմանը, որում առկա ձևակերպումները մտահոգիչ են։ Չափորոշիչներին եւ հնչող մեղադրանքներին այսօր կազմակերպած ասուլիսին պատասխանել են առարկայի չափորոշիչները կազմող աշխատանքային խմբի անդամները։ Տիկին Մկրտչյան, երեք պատմագետները քննադատում էին այն փաստը, որ դուք ձեր անունը ստորագրություն եք թողել մի գրքի տակ, որտեղ հայկական ձեռնաշխարհն արևելյան Անատոլիա կամ Կովկաս է նշված։ Այն 2018-ին դուք տեսած ձեռնարկն է, որը համահեղինակել եք թուրք պատմագետների հետ միասին, այսինքն դուք համաձայնել եք, որ հայկական ձեռնաշխարհն այդպես կոչվի։ Պատմագետներն այլ անհանգստացող փաստերն ինչպես նշել են, որոնք առկա են այդ ձեռնարկներ, որպես այդպիսին արդարացում չասեմ, բայց ասեմ, որ այո, մասնակցել եմ ծրագրի ոչ թե Թուրքիայի կողմից կազմակերպող, այլ մասնակցել եմ ծրագրի, որին մասնակցել են նաև թուրք պատմաբաններ։ Ու պիտի ասեմ, որ այս երկու գործընթացները իրար հետ ամենևին կապ չունեն, դա տեղի ունեցել 16-17 թվականներին, եւ իրականում պիտի նաեւ ասեմ, որ եթե ժամանակին գործընկերներս արձագանքեին ու նույն ճանասիրությամբ այս փաստողումները մատնանշեին, գուցե մենք այսօր այդ 19 թվականի, երբ որ լույս է տեսել գիրքը, շատ ավելի օգտակար, արդյունավետ այդպես աշխատություն ունենայինք, ու դրա համար ես շնորհակալ կլինեի շատ։ Վաղ առավոտից ավտոերթեր են կազմակերպվել դեպի Ամուրսար, որոշ բնապահպաններ պիկետներ են կազմակերպել շրջակա միջավայրի նախարարության մոտ։ Բանն այն է, որ մի խումբ բնապահպաններ վաղ առավոտյան համացանցում տեսանյութեր են տարածել, ահազանգելով, որ Ամուրսարի տարածքի պահնորդական ծառայությունը գիշերը տեղափոխել է ճանապարհը փակած շարժման անդամների տնակները եւ դրանց փոխարեն տեղադրել պահնորդական ծառայության տնակները, փորձելով բացել փակ ճանապարհը։ Գործողությունները իրականացնող կողմը իր քայլը արդարացրել է նրանով, որ այդ տարածքը Լիդյանի կողմից վարձակալած տարածք է, բնապահպաններն էլ փորձում են հավաքվել տարածքում թույլ չտալու համար, որ ճանապարհը բացվի։ Մենք հետևենք զարգացումներին եւ օրվա ընթացքում առավել մանրամասն տեղեկություններ կհայտնենք, թե ինչ է կատարվում Ամուրսարի տարածքում։ Իրաստանակներն են տեղադրել։ Նորից հարց եմ տալիս Ջերմիկի ոստիկանապետին, թե ինչ է կատարվում, ասում են մենք տեղեկ չենք, ինձ էլ են նոր զանգել տեղեկ պահել։ Հիմա տեսնենք, որ մարզի ոստիկանապետն է գալիս։ Հեսա մտք հասկանանք, վարձիս։ Պարոն Ազիզյան, ես նոր Արմենակյանին հարց եմ տալիս, թե ինչ է կատարվում, ասում է, որ մենք էլ տեղյակ չենք ու որոշումը իրանց է եղել, ոնց կարանք հասկանանք, ինչ է կատարվում ես։ Ես պային փաստացի բան եմ հանդիսանում, ես տարածքը Լիդյանի վարձակալած տարածքն եմ հանդիսանում ու սեփականությունը։ Այս տարածքը Ես հատվածը։ Ուրեմն մենք ոստիկանության գրությունը ստացել ենք, որում հստակ նշված է, որ այս տարածքում մեր վագոն տնակները, որ տեղադրված էր, օրինակն էլ ստեղ ունենք արդեն, որտեղ չկա ներխուժում մեր կողմից, ամեն ինչ փաստացի կադաստրային փաստաթղթերով այտենց է։ Այս հիմա կազմակերպությունը ինքը իր տարածքի ներխուժումը վերացնելու ուղղությամբ գործողություններ է իրականացրել, բայց մենք ինքներս ընդհանուր հասկանում ենք իրավիճակը ոնց է, որ հետագա սրացումները կանեն, ընթացքում կտերեն, ընթացքում կհասկանան։ Մենք երեկ էլ հայտարարություն ենք տարածել, որ այս սենց գործողություններով ու հենց այդ նպատակ, ոնց որ իրանք անընդհատ սադրում են, անընդհատ նպատակ են ունեն կռիվ հրահրելու, սենց կամաց-կամաց այդ հասնելու դրան, որ վերջում բռնություն գործադրվի պահապանության, նաև ինչ որ ձևով փորձեն բացեն այդ ճանապարհները, մտնեն աշխատեն։ Իսկ իրանց աշխատելը նորից դրա մասին ասել ենք մի անգամ էլ, ասենք, այս պահին նրանք ուզում են ինչ որ ձևով աշխատեն, ինչ որ ներդրումներ անեն, որ հետո ցույց տան, որ տեսեք, մենք աշխատել ենք, ներդրում ենք արել, որ կամ կարողանան կամպանիան ծախեն, կամ կարողանան այդ հիմքերով հետո գնան արբիտրաժ մեր պետության դեմ։ Իսկ հարցի լուծումը լինելու է շմակի բան ուժը կորցրած ճանաչել, այսինքն բոլոր թույլտվությունները պետք է վերցվի արդեն, ու դրա բոլոր հիմքերը կանոից եմ ասում, այսքան տարի այդ հիմքերը անընդհատ ներկայացվել են, անգամ կառավարության վարձած անկախ կազմակերպությունն ասել, որ այդ հիմքերը կան, որ այդ պետքա ուժը կորցրած ճանաչվի։
Լիդիանը սեփական տարածքից հեռացրել է ապօրինի գույքը, ամուսարի տարածքում կատարվողի վերաբերյալ այսպիսի հայտարարություն է տարածել Լիդիան Արմենյան ընկերությունը։ Հայտարարության մեջ ասվում է, որ 2 տարի փորձել են խուսափել բախումներից, ապավինելով օրենքի կիրառմանը, որը այդպես էլ 2 տարվա ընթացքում տվյալ հարցում չի կիրառվել։ Ընկերությունը հիշեցնում է, որ 2019-ի ապրիլին Հայաստանի վարչական դատարանը պարտավորեցրել է ոստիկանությանը վերացնել ներխուժումը և հեռացնել անձանց ու նրանց գույքը ընկերությանը պատկանող տարածքից։ Տարվա հուլիսին Լիդիանը ստացել է ևս 1 փորձագիտական եզրակացություն, որ վագոն տնակները գտնվում են Լիդիանի տարածքում։ Ըստ Լիդիանի, քանի որ ոստիկանությունը ընկերության դիմումին հերթական անգամ չի արձագանքել, Լիդիանը սեփական տարածքից ապօրինի գույքը հեռացրել է ինքնուրույն։ Տարածքը, երբ որ ես ընդունել եմ, դա բնականաբար ամբողջությամբ տարածքի մաքրումը այլ գույքից դա պարտավոր են կատարելու, որպեսզի չլինի ուրիշի իր կամ գույք համապատասխան սեփականաշնորված տարածքում, դա խոչընդոտը առաջացնելու իմ ծառայությանը, որովհետև հստակ ունենք պայմանագիր ու այդ պայմանագրով առաջնորդվում ենք։ Պահակակետերն է դրվելու այնտեղից, որտեղից որ սեփականության վկայականի սկզբունքները կա։ Ինչ քայլեր է իրականացնում ոստիկանությունը Ամուրսարի տարածքում կատարվողի առնչությամբ։ Ոստիկանությունից փոխանցում են, որ վագոն տնակների ապամոնտաժման դեպքում համապատասխան ուսումնասիրություն է կատարվում։ Աշտոցի Պուրակում տեղի ունեցած ծառահատման և ընդհանրապես մայրաքաղաքի բնապահպանական խնդիրներին վերաբերվող թեմաներով այսօր քաղաքապետարանում հրավիրվել է մամուլի ասուլիս։ Քաղաքապետ Հայկ Մարությանը ընդգծել է, որ կանաչ քաղաք ունենալու համար ինքը անձամբ է պայքարել և շարունակելու է պայքարել։ Իմ քաղաքապետ դարձածորվանից, իմ կողմից ամեն քայլ եղել է և ուղղված է եղել մեր քաղաքը ազատելու տարբեր տիպի անօրինական շինարարություններից և ավելի կանաչ դարձնելու ամեն քայլը, և այդպես հիմա է, այդպես եղել է մինչև այս պահ, և այդպես էլ շարունակվելու է մինչև վերջ, որովհետև ես ինքս այդպես եմ մտածում, ես ինքս գտնում եմ, որ Երևանը շատ և շատ ավելի կանաչ պետք է լինի, քան ցավոք սրտի այսօր է, և արդեն հոկտեմբերի 15-ից 2018 թվականի 1.5 տարի է անցել, մի փոքր ավել, արդեն շատ մեծ քայլեր է արվել այդ ուղղությամբ, և այդ քայլերի մասին դուք պարբերաբար տեղեկանում եք։ Հիմա կարող ենք անդրադառնալ այս թեմային, որի մասին խոսում ենք, այնուհետև այլ թեմաների պատասխաններ կարող ենք ունենալ։ Եվ այսպես, ես կուզենամ մի քիչ ավելի մանրամասն, քանի որ ասում եմ, այսքան մեր համակարգացիներից, մեր գործընկերներից մարդ եկել է, հետաքրված է, ես շատ ավելի խորը, հա, կերպով կբացատրեմ ինչ է տեղի ունենում, ոնց է տեղի ունենում, նաև այս օրինակի վրա կպատմեմ, թե ինչ պրոցեսներ են տեղի ունենում Երևան քաղաքում, որը ցավոք սրտի մեզ բաժին է հասը, այսինքն մեզ որպես ժառանգություն է հասը, և մենք ստիպած ենք այս ժառանգությունը եղած օրենսդրական կարգավորումներով, սա շատ կարևոր է, ոչ թե մեր ցանկությամբ, որովհետև եթե իմ ցանկությամբ լիներ, ես առաջ որ անցնենք, դրան էլ կանրադառնամ, ես շատ և շատ բաներ շատ ավելի արագ կանեի, շատ ավելի ուրիշ ձև կանեի, բայց ցավոք սրտի իմ ցանկությունը գալիս և բախում է շատ հաճախ օրենքների պատնեշներին, և մենք, քանի որ հայտարել ենք, որ այսուհետ սա օրենքով մեր երկիրը, մեր պետությունը, օրենքով շարժվող պետություն է, մենք բոլորս օրենքով պետք է շարժվենք, անգամ եթե գիտենք, որ լավ որոշում է, լավ բան է, բայց օրենքը թույլ չի տալիս, մենք էլ մեզ իրավունք չենք վերապահում այդպես գործել։ Սա շատ կարևոր է ֆիքսել, որովհետև հեսա այս հետ կապված նաև կա մի քիչ, բայց ավելի լուրջ պրոցեսներ կան հետագայում նաև, որ մենք ուզում ենք անենք, և այդպիսի խոչընդոտների ենք հանդիպում։ Հիմա կապված այս տարածքի հետ, դե ասում եմ, գաղտնիք չէ, որ բոլորս ես էլ նաև շատ ակտիվ այո Մաշտոցի Պուրակի համար պայքարել եմ, և պայքարել եմ միջև, հիմա էլ եմ պայքարում, քաղաքապետ եղած ժամանակ, հետաքրքիր է, որ այդպես եմ ասում, բայց պայքարում եմ ամեն Պուրակի համար, միայն սա այս Պուրակի համար չէ, ամեն Պուրակի համար։ Պարոն Պողոսյանի հետ պայքարում ենք 6-րդ հատվածի համար, ես մի փոքր հետո կտամ խոսքը պարոն Պողոսյանին, կպատմի ինչ ենք անում։
նաև քրիստոնե կարոնային խոսքը կփոխանցենք, պատմի այս ուղությամբ ինչ ենք անում կանաչապատման։ Բայց ամենակարևորը, որ մենք այն ժամանակ ունեցել ենք հաղթանակ, եւ այդ հաղթանակները ես ինչ դարձել եմ քաղաքապետ, առաջ եմ տանում եւ ամրագրում եմ։ Հիմա կբացատրեմ ինչուն է խոսքը։ Դուք գիտեք շատ լավ, որ այն տաղավարները, որ պետք է կառուցվեին այն ժամանակ, հանրային ճնշմամբ ուղղակի չթողեցին, հա, որ պարոն Մարգարյանը թույլ տա, որ այդ ամեն ինչը կառուցի եւ ունեցանք մարտոցի պուրակը։ Բայց կա մի սրճարան, որ այնտեղ միշտ կար, որը ունի 207, որը ուներ, կներեք, այդ շատ կա, 277 քառակուսի մետր, որպես սեփականության իրավունք գրանցված կադաստրով իր սեփականությունը, այսինքն դա անձեռն մխելի է, եւ 17 քառակուսի մետր որպես սեփականություն կադաստրում էլի գրանցված սեփականություն որպես տաղավար, եւ դա իր սեփականությունն է անմիջտ, եւ մենք ոչ մի բան չենք կարող անել դրա հետ, ոչ մի բան։ Այդ նույն խնդիրը մենք ունենք նաեւ օպերայում։ Այսօր առավոտյան Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում ավազակության փորձ է կատարվել, քննության հայտնի տվյալներով ատրճանակով զինված մի տղամարդ մտել է Ռաֆու փողոցի հայ փոստ ընկերության բաժանմունք և փողպահանջել։ Ներսում գտնվողները աղմուկ են բարձրացրել ու օգնություն խնդրել, տարածքում ծառայություն իրականացրած Մալաթիայի համայնքային ոստիկանները ես զվարթնոց օդանավակայանի ծառայողները արագ արձագանքելով քաղաքացիների օգնության կանչերին տեղում վնասազերծել են տղամարդուն և վերման ենթարկել ոստիկանության Մալաթիայի բաժին։ Բաժնում պարզվել է կասկածվողի ինքնությունը, դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը համաշխարհային բանկից ստացված վարկային միջոցներով Հայաստանի կառավարության 20 և համայնքի 5% համաֆինանսավորմամբ շարունակում է իրականացրել սոցիալական ներդրումների և տեղական տնտեսության զարգացման ծրագիրը, որի երկրորդ բաղադրիչով Հայաստան է բերվել տեխնիկայի նոր խմբականակ։ Այս մասին հաղորդում են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից։ Ծրագրի շրջանակներում Սիսիան համայնքը կստանա համագործակցված ճանապարհային բազմաֆունկցիոնալ մեքենա և աղպատար երկու մեքենա, Արենի և Վախթալա համայնքներն էլ կստանան մեկական աղպատար մեքենա։ Այս փուլում ընդհանուր ներդրումը կազմում է 172 միլիոն 100 հազար դրամ։ Այսքանը այս ժամին, հետևեք Շանթի լրատվությանը նաև ժամը 18:00-ին։